Հայոց մեծ եղերնի 104-րդ տարելիցին նվիրված ավանդական պահանջատիրական ջահերտ նախալքալաքում մեկնարկեց նախկին թիմեկ զինվորական ավանից։ Այն կազմակերպվել էր Զորի Զորյան երիտասարդական միության և Արթուր Ղարիբյան պատանեկան միության կողմից։ Ջահերտն սկսվեց ստերունական հայրմեր աղոթքով, որից հետո երթի մասնակիցները վանկարկելով ճանաչում և դատապարտում։ Ոտքով քայլեցին դեպի ախալքալաք հին բերդաքաղաք։ Երթի մասնակիցների միացան քաղաքի և շրջակա գյուղերից երիտասարդներ, մեծահասակներ, բոլորի կոչը մեկն էր՝ հայոց պահանջի արդար հատուցում։ Մեր պահանջը մեննականը, որ եղերնի մեր հուշերը միշտ հիշենք, հարկենք ու պահանջենք, որպես ցեղասպանությունը ընդունե ողջ աշխարհը։ Եվ այսօրվա մեր քայլերտի նպատակի ճանաչում։ Մեր քայլերտի նպատակը, որ մեր վարած ժողովուրդը մեր եղբայրական կարելի ասել, մեզի ընդունեն, հասկնան, թե ինչ է կատարվել, որ մեզ հետ, ինչ որ մեծ ձևով մենք ուզենք իրենց հասուցած լինենք, ցույց տանք, տեսնեն, որ մեր վիշտը գիսեն։ Հայոց ցեղասպանություն է, ինչու համար չնար, մենք եղբայր ենք, չէ՞ որ։ Մեզը գոդորելն են, մենք իրենց եղբայր ենք, թող մեր յարին բուժում ասիսնի, թող կանգնին, թող ինչ քո չի ճանաչի, թուրքին կպատերշ կայնը, ինչը հայ ինչի է նպատերշ։ Համոթ է իրենց, համոթ, ղեկավարությանն է ամենին։ Ես սակյանքս եղել եմ պայքարի մեջ, դորի մեռնելս պայքարի եմ գե։ Ոչ միայն ախալքալաք, ամբողջ ջավախքը, ներկապային երթեր են ընթանում և ախալցխայում և նինոցմինդայում, բաղը նաև ծալկայում։
Եվ ով է կազմակերպում այս ինչ։ Կազմակերպիչը Ջավախքի պատանեկան միությունն է եւ Զորի Զորյան երիտասարդական միությունը համատեղ։ Եվ այսօրվա մեր երկրին մասնակիցների պահանջը վանդարկում են։ Երթը ինքնին արդեն պահանջատիրություն է։ Կարծում ենք ցեղասպանության ճանաչման փուլը մեծ հաշվով վերջացած է, հիմա պահանջատիրությունը։ Ջայերով երթը ինքնին ենթադրում է պահանջատիրություն։ Հասնելով ախալքալաքին դերթաքաղաքի մոտ, երթի մասնակիցները վառեցին ջահերը եւ գրկին նույնքեր պանկարկելով իրենց պահանջարկի մասին քայլեցին դեպի ախալքալաքի սուրբաճ եկեղեցի։ Սուրբաճ եկեղեցու բակում Սամսկե Ջավախքի եւ Ցալկայի ընդհանուր առաջնորդական փոխանոր հոգեշնոր Տեր Մաղաքյա վարդապետ Ամիրյան հոգևոր դասի հետ համատեղ ընդունելով ջահերթի մասնակիցներին դիմեց նրանց։ Երիտասարդներ, սիրելի ժողովուրդ, հիմա պիտի խնդրեմ, որպեսզի բոլորս միասնական տերունական աղոթք անենք, քանի որ մեծ եղերնի բոլոր նահատակները արդեն մեզ համար սուրբեր են, որ երկնքից նաև իրենց պահանջատիրական օրդությունն են բերում մեզ, որ մենք էլ մեր հերթին պահանջատեր լինենք հայոց արդար դատին, որպիսի իբրև խաղաղասեր ժողովուրդ մեր կոչը, պատգամը, հորդորը լինի ամբողջ աշխարհին, որ բոլորը ճանաչեն հայոց ցեղասպանությունը, այն մեծ եղերնը, որ 1915 թվականի եւ նաեւ ինչու չէ հետագա տարիներին տեղի ունեցել Օսմանյան Թուրքիայի կողմից։ Հիմա պիտի խնդրեմ, որպեսզի բոլորս միասնական աղոթքով խնդրենք
մեր սուրբերի բարեխոսությունը, մեր ազգի, մեր ժողովրդի, Վրաստանի պետության, բոլոր խաղաղասեր ժողովուրդների, պետությունների ապահով ընթացքի համար։ Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեցե արքայություն քո, եղիցի կամ քո, որպես երկինս և երկրից, վթանց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մեր ոց պարտաբանած, և մի տարիրս մեզ ի փորձություն, այ բրգյաց մեզ իչարե, զիքո արքայություն և զորություն և պար քավիդյանս, ամեն։ Պապանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պապանյա և օրհնյա ազգս հայոց, եկեղեցիս հայաստանյայց, այլև մեր օրհնյա և պահպանյա ներկա կացյալ ժողովուրդս քո ընդովանյավ սուրբ և պատվական խաչի վտքովի խաղաղության, փրկյա և ազատյա, հերևելի և աներևույթ չնանվույն, արժանավորյա գողության փառավորեր, ըսկեզ ընդհոր և որդվո և հոգվույ սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Թող Աստված պահապան լինի մեզ բոլորիս, թող մեր աշխարհասփյուռ հայության արդար պահանջի ձայնը լսելի լինի համայն մարդկությանը, որ բոլորը տեսնեն և հասկանան, որ հայերս լինելով շատ խաղաղասեր ժողովուրդ, ուր էլ որ ապրել ենք, ուր էլ որ ապրում ենք, մենակ միայն մենք մի պահանջ ունենք, արդար հատուցման պահանջ, որպիսի այլևս այդ հատուցումով սիրելի երիտասարդներ, սիրեղրի ջավախկահայեր, նաև մենք պատգամ ուղենք ողջ աշխարհին, որպիսի որևէ մեկը այլևս թույլ չտա, որ որևէ պետությունում, որևէ մարդկանց մոտ լինի ցեղասպանություն։ Մարդիկ պետք է ապրեն Աստուծո օրդության ներքո, մարդիկ պիտի ապրեն խաղաղ պայմանների ներքո, և ամբողջ աշխարհում պետք է լինի Աստուծո այն մեծ թագավորության սերը, որ ինքն Աստված փոխանցել է համայն մարդկությանը ասելով. Աստված սեր է, ուրեմն մարդիկ պարտավոր են սիրելու իրար։ Մեր այս կոչ պահանջը նաև ոչ թե միայն պահանջատիրության հարց է, այլ նաև սիրո պահանջը, որպիսի բոլոր մարդիկ սիրեն իրար, և այդ սիրո արդյունքում թույլ չտանք, որ որևէ տեղ, աշխարհի որևէ անկյունում, որևէ պետությունում այսուհետ լինի ցեղասպանություն կամ անմեղ մարդկային կորուստներ։ Աստուծո սերը և օրդությունը թող լինի համայն մարդկանց վրա, համայն աշխարհի մարդկության համար, որպեսզի նրանք ապրեն տիրոջ ամենազոր աչի պահպանության ներքո։ Աստված բոլորիս պահապան։ Սիրելի հայրենակիցներ, լրանում է հայոց ցեղասպանության 104-րդ տարին, և ախալքալաքի Արթուր Ղարիբյան պատանեկան միությունը Զորի Զորյան երիտասարդական միության հետ ոգեկոչում է հայոց ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը, և երախտագիտությամբ խոնարհվում կյանքի ու մարդկային արժանապատվության համար պայքար մղած նահատակ և վերապրած հերոսների առջև։ Հայաստանը և հայ ժողովուրդը հանձնարու են շարունակելու պայքարը ցեղասպանությունների կանխարգելման, ցեղասպանության ենթարկված ժողովուրդների իրավունքների վերականգնման և պատմական արդարության հաստատման համար։ Մենք բարձր ենք գնահատում այն պետություններին, միջազգային կազմակերպություններին, որոնք քաղաքական խիզախություն ունեցան ճանաչելու և դատապարտելու հայոց ցեղասպանությունը որպես մարդկության դեմ ուղված սոսկալի ոչրագործություն, և այսօր էլ շարունակում են այդ ուղղությամբ իրավական քայլեր ձեռնարկել, կանխելով ժխտողականության վտանգավոր դրսևորումները։ Դիմում ենք միավորված ազգերի անդամ պետություններին, Վրաստանի իշխանություններին, միջազգային կազմակերպություններին, միավոր էլ իրենց ջանքերը պատմական արդարությունը վերականգնելու և հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար։ Խստորեն դատապարտում ենք Թուրքիայի կողմից Հայաստանի Հանրապետության ապօրինի շրջափակումը, միջազգային հարթակներում ցուցաբերվող հակահայկական կեցվածքը
և միջպետական հարաբերությունների կարգավորման համար նախապայմանների առաջադրումը։ Կոչ ենք անում Թուրքիայի Հանրապետությանը ճանաչել և դատապարտել Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը և մարդկության դեմ իրագործված այդ սոսկալի ոչի զոհերի հիշատակը ոգեգոչելու միջոցով առերեսվել սեփական պատմության և հիշողության հետ, հրաժարվելով անհերքելի իրողության շղթման քաղաքականությունից։ Սիրելի հայրենակիցներ, ցեղասպանություն վերապրած հայ ժողովուրդը վերջին 100-ամյակի ընթացքում դրսևորեց ամկոտրում կամք ու ազգային ինքնագիտակցություն, վերականգնեց դարեր առաջ կորցրած ինքնիշխան պետականությունը, պահպանեց և զարգացրեց ազգային արժեքները, ուրույն ներդրում ունենալով համաշխարհային ժառանգության զարգացման գործում։ Հայ ժողովուրդը առաջին և երկրորդ աշխարհամարտերում բերեց իր արժանի ներդրումը, փառավոր հաղթանակներ տարավ Սարդարապատի և Արցախի հերոսամարտերում։ Կոչ ենք անում բոլոր հայրենիներին աննահանջ պայքարով ծառայել հանուն Հայաստանի, Արցախի Հանրապետության, աշխարհասփյուռ հայության համախմբման և համայն հայության դարավոր նվիրական նպատակների իրականացման համար։ Ճանաչում! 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 Հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման արդար պահանջի համար Սուրբխաչ եկեղեցում մեկ անգամ ևս աղոթք բարձրացվեց առ Աստված։ Մշակույթ սիրող ժողովուրդ, ուր որ գնացել ենք, ուր որ եղել ենք, մենք վանքեր ենք կառուցել, մենք դպրոցներ ենք կառուցել, մենք մշակույթի օջախներ ենք կառուցել, մենք մեր խոսքով, մեր մեծերով բոլոր ազգերի մեջ սեր ենք քարոզել, ու այդ սերը այսօր հավատացեք, կարևոր պայմաններից մեկն է, որ մեր ազգը իբրև մի փոքրիկ ժողովուրդ ամբողջ աշխարհում կարողանում է գոյատևել, ուրեմն աղոթքը շատ կարևոր պայման է, մանավանդ, որ մենք ունենք Սուրբ Մարտիրոսներ, սուրբեր, որ այսօր երկնքից իբրև բարի հրեշտակներ հսկում են մեզ, մեր խաղաղող օրը, մեր անդորը, մեր հանգիստը։ Ուրեմն, եկեղեցում լինել և չաղոթել նշանակում է նաև չխնդրել այդ սուրբերի բարեխոսությունը։ Հավատացեք, յուրաքանչյուր մեկիս համար
մեր անձնական կյանքում, մեր ընտանիքում, մեր գործի մեջ, ուր որ լինենք, ճանապարհ գնալիս, քնելիս, արթնանալիս, ճաշելիս, որտեղ որ ուզում եք, աղոթքը կարևոր է, Աստուծո ներկայությունը կարևոր է։ Ես ուզում եմ, որ մենք իբրև ջավախահայություն, իբրև այս տարածաշրջանում ապրող ժողովուրդ կարողանանք Աստուծո ներկայությունը մեզանից ապակաս անել։ Մեկ անգամ եւս շնորհակալություն ամենքիցը, ցայն տերն է, չնայած որ շնորհակալություն ասելու որևէ մեկս մեկին չունենք։ Սա պարտադիր մի պարտավորություն է յուրաքանչյուր մեկիս համար, որ ամեն տարի ավելի-ավելիով մենք պետք է մեր ձայնը բարձրացնենք եւ Աստծուն լսելի լինի, որպեսզի Աստված փափկեսնի այն մարդկանց սրտերը, ովքեր որ պարզ աչքերով տեսնում են ճշմարտությունը, բայց ենթարկվելով աշխարհի խապանքներին եւ տարբեր տեսակի սնահավատություններ ու այլև տարբեր տեսակի բաների, չեն հպարտությունը չունեն ճանաչելու ճշմարտությունը, բայց մենք պարտադրելու ենք, մենք պահանջելու ենք, մենք խնդրելու ենք, մենք սիրով փոխանցելու ենք, որ ամբողջ աշխարհը կանգնի մեր կողքին եւ հասկանա, որ ոչ թե մեր խոսքը, պահանջատիությունը միայն մեզ է վերաբերում, այլ աշխարհի բոլոր ազգերին եւ ժողովրդերին, որպիսի նորից պիտի կրկնեմ, աշխարհի որևէ անկյունում չլինի մարդկային կորուստ։ Դուք ձեր աչքերի առջև ունեք մեր բոլոր պապերի, նախահայրերի, մեր քույրերը, մեր զավակները, մեր երեխաները զոհ են գնացել, եւ մեր պահանջն է թույլ չտալ, որպիսի աշխարհի որևէ անկյունում երեխա զոհվի, կին մահանա, սրախողող արվի, ինչպես որ արվել է 100 ամյակ առաջ 1915 թվականին։ Թող Աստված պահապան լինի ամենքիս, եւ թող Աստված օրհնի ու պահապան լինի մեր ազգին եւ մեր ժողովրդին։ Թող Աստծո սերը եւ օրհնությունը միշտ լինի ամենքիս հետ, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։